Պարոն Աբրահամյան, 2023 թվականը մարտահրավերների տարի էր։ Սկզբից պատմական մարաշում տեղի ունեցավ երկրաշարժ, այնուհետև կորցրեցինք պատմական Արցախը։ Արևմտյան Հայաստանը ինչպես է դիմակայում այդ մարտահրավերներին եւ ինչ ծրագրեր ունի։ Մարաշին հետ կապված պետք է ասկնանք, որ մենք դեղում բազմաթիվ օգնություն ցուցաբերեցինք, որովհետեւ մեր հայրենակիցները, որ Գաբրին տարածաշրջանում ամեն ինչ ըրին օգնելու, օգնություն ցուցաբերելու։ Այստեղ ալ կարևոր անդամանքն է, որովհետև պետք է ասկնանք, որ իսկապես Մարաշի երկրաշարժը բավական վնաս, մեծ վնասներ բերեց Քիլիգիո տարածաշրջանում և բավական մեծ թիվով մենք զոհեր ունեցանք։ Ինչպես օգնեցինք, նայեցեք, անշուշտ մենք չունեինք համապատասխան տեխնիկաներ, որպեսզի կարանք ամիջապես տեխնիկայով, բուլդոզերներով և այլն օգնել, բայց մենք բավական սնունդ և օգնություն բաժնվեցինք դերի բնակչության, որովհետև ծմեր էինք և ծմերի մեջ անշուշտ վիճակը շատ ծանր էր։ Գրնակ հասկանալ, մենք չսպասեցինք ուրիշ դեղերից որևէ օգնություն ցուցաբերելու, մենք մեր գոմեն դեղում, հայրենիքում կարողացանք կազմակերպել այդ օգնությունը։ Այդքան Մարաշին հետ կապված, մենք գիտենք, որ մեր հայրենիքում այդպես երկրաշարժները պիտի շարունակեն։ Մենք գիտենք, որտեղ ենք ապրում, որտեղ կապրենք, ինչ վիճակի մեջ կապրենք, և նախ մենք գրնանք մեզի կազմակերպել, եթե համապատասխան հնարավորություններ ազգստանանք, որպեսի վաղամիսօր, եթե նոր են կկատարվի այդպես սարքանքները, ամիջապես մենք կարողանանք դիգում կայնել մեր ժողովրդին։ Մենք գիտենք, այդքան որ հայությունը ապրեց իր բնորանին մեջ, ինքը գիտե, որ երկրաշարժին հետ պիտի ապրի։ Ինչ-որ կապված է Արցախի հետ։ Պետք է ասկանանք, որ ամեն ինչ կնե Ադրբեջանը, որպեսի ցույց տա, որ Արցախը իրեն կպատկանի, և Ադրբեջանը չունի որևէ համապատասխան պաստաթուղթ, իրավանական տեսանկյուն են, բացի ասենք թե քաղաքական խաղերի իման վրա կարողացավ, նորեն կսեմ, քաղաքական խաղեր, խաղեր բառը շատ դժվար է ասել համապատասխան անշուշտ ցեղասպանությունը, որ կատարվեցավ, բայց Ադրբեջանը չունի ուրիշ հնարավորություն ցույց տալու, որ իբր թե Արցախը Ադրբեջանի մաս կկազմի։ Ինչ խաղեր կան, այդ խաղերը դիվանագիտական խաղեր չեն։ Եթե դիվանագիտական խաղեր էին, մենք չէինք գտնվել այդ վիճակի մեջ, որ այսօր գտնվենք։ Չէ, պանեն, համապատասխան, ասենք թե որևէ լուծման խնդիրներու դիմաց մեկ բերությունը կամ մեկ իշխանությունը տալիս է մյուր իշխանությունին դարացնել, հնարավորություններ զարգացնելու, մենք կխոսինք այստեղ դնդեսական զարգացմանի մասին, երբ մենք ունինք մեր դիմացը 100,000 հայրենակիցներ, որ կգտնվին իրենց հայրենիքից դուրս, մեկ անգամ են այդպես, ինչ դնդեսական զարգացմանի մասին է խոսքը, ես կուզեմ, այսինքն ոչ մեկն էլ չի կարծում ինձ բացատրել, ինչ դնդեսական զարգացմանի դիմաց ենք, եթե մենք գործովենք մեր հայրենիքի մասեր, Արցախի մասին է խոսքը։ Չէ, ինքնախապեպաությունի, ինքնախապեպա քաղաքականությունն է, որովհետև բացի հայրենիքը, հայրենիքի հնարավորություն է տալիս քեզի քո զարգացմանը ավիրյանս շարունակել, հայրենիքը հնարավորություն գուտակեզի ապրելու, հայրենիքը հնարավորություն գուտակեզի ուժեղացնելու,
հայրենիքը ամենեն հարժեքավոր ասենտե արժեք մնե, բայց դարբերություն կա հարժեքը եւ աբրանքը։ Հայրենիքը աբրանք չի, որ ադ աբրանքը բիդի ազնվես, ուրիշին բիդի դաս, որպեսի քո զարգացմանի ձրակիրը իրականացվի։ Այդպես բան չի գա։ Մենք կգտնվինք մի քաղաքական վիճակի մեջ, որ մինակ ներ աբակասերուկներն են, որ բիդի, այսինքն մենք թանկ վճարեցինք, եւ մեր աբակասերուկներն էլ բիդի ավելի թանկ վճարեն, որովհետեւ պետությունը հիմնավորված է իր տարածքի։ Տարածքը պատկանի այդ ժողովրդին, որ ինքը բնիկ է։ Եթե երկու պրինցիպ կա, գա ազգային պրինցիպը ոևէ սահման գծելու, գա ադմինիստրատիվ պայմանագրությունները սահմանը գծելու։ Մենք, որ ազգ ենք և մենք, որ բնիկ ենք, մենք պատկերացնեինք, որ ոևէ սահման ուրիշ պետությունին հետ կգծեր ազգային հիմքերու վրա, աշվի առնելով, որ հայությունը ապրում է Գաբրի ազդարացքում 12,000 տարի ի վեր։ Չէ, մենք կգտնվենք ուրիշ պրինցիպին մեջ, որ ադմինիստրատիվ պայմանավորություններու տակ է կգտնվին։ Ասենք թե եւ այդ ադմինիստրատիվ պայմանավորություններու տակ գտեստանք, որ նույնիսկ երևանյան իշխանությունն էլ մասնակցի, ընդունելով Ալմալտայի, ընդունելով այդ բոլոր գերձ հիմքերը, որ ընդհանրապես կապ չունին 1920-ի ճանաչված պետությանը։ Այդ համար այդ երկու պրինցիպները կհագասեն և մեզի վնաս կբերեն, որովհետև ինչ կնե Ադրբեջանը, աշվի առնելով ադմինիստրատիվ պայմանավորության պրինցիպը, ինքը կցեղասպանե մեր ժողովուրդը։ Եվ հետո կսե այդ տարածքի վրա հայ չի ապրելու, կպատկերացնե։ Եվ հիմա հայությունը հիմա ինչպես կգնա ընդունել այդ ամեն ինչը։ Այդ զարմանալի է, որ հայությունը ոտքի չի կայնելու, ավելի ազոր ձևով, որպեսի բացադրե, աշխարհին բացադրե, որ այդպես չի կարելի ադմինիստրատիվ պայմանագրության վրա գծել մի սահմանը և ընդունել, որ ոչնչացնենք, դեղանենք, ցեղասպանենք դեղի բնիկ բնակչություն։ Հայությանը չի պետք է ընդունի, որովհետև հայը բնիկ է, ինքը իր եղբայրներում, իր բարեկամներում, իր ընտանիքներում ցեղասպանությունը ընդունելը անկարելի է։ Չի կարնա պատահել, որ այդպես մենք ընդունենք այդպես անցակործությունները մեր անդեմ։ Այդ աստիճանով անցակործությունները, որ Ադրբեջանը կշարունակե իր անցակործությունները, ոչնչացնելով մեր ժառանգությունը, որպեսի աշխարհին ցույց տա, որ ընդհանրապես հայությունն էլ գոյություն չուներ այդ տարածքի վրա։ Հիմա ես գոչ եմ անում այստեղ մարդուն իրավունքներու պաշտպանողներուն, եթե անոնք պրինցիպով, եթե այդ հարժեքը ուզեն պատրաստեն պաշտպանելու, նախ պետք է հասկանան ինչ կկատարվի հայության անդեմ։ Հայությունը պետք է զորանա, ինքը պետք է միավորվի, որպեսզի կարողանա լուրջ դիմադրություն մտնել դաս։ Լուրջ դիմադրություն Հայաստան աշխարհը, Հայաստան աշխարհը Եվրոպայի մեջտեղ չէ, Հայաստան աշխարհը Ամերիկայի մեջտեղ չէ, Հայաստան աշխարհը գտնվի Հայաստան աշխարհի վրա։ Եվ մենք գտնվելով, մեր հայրենիքը գտնվելով Հայաստանի աշխարհի վրա, մենք գտնվենք ուղագի վտանգի դա։
որովհետև մեր արևաները մինակ մեկ հատ նպատակ ունին, մեկ հատ նպատակ, իրենց ամբողջ քաղաքականությունը, ամբողջ մինչ ոչ խաղաղապրելը, ոչ նալ արևաներում է նորմալ հարաբերություններ ունենալ, իրենց ամբողջ քաղաքականությունը հայության ոչնչացնելն է։ Եթե մենք չենք հասկանալ այսօր, որ արևաները մեկ հատ նպատակ ունին հայություն ոչնչացմանը, եթե մենք չենք հասկանա, այդքան մենք ցավերը անցել ենք, այդքան մենք վտանգները անցել ենք, այդքան մենք անցակործությունները անցել ենք, եթե այսօր մենք չենք հասկանա, կնշանակի, որ խնդիրը չի գտնվի արևաների մոտ, խնդիրը կգտնվի մեր մեջ։ Պարոն Աբրահամյան, խոսեցիք քաղաքական խաղերի մասին։ Վերջին շրջանում Ադրբեջանը շրջանառության մեջ է դրել արևմտյան Ադրբեջան տերմինը։ Ինչ եք կարծում, այդ քաղաքականության մաս է կազմում և ինչի համար է Ադրբեջանը վերջին շրջանում անդած շրջանառում արևմտյան Ադրբեջան տերմինը։ Ես ամիջավես գնամսեմ, որ Ադրբեջանը շատոնց է, որ ուսումնասիրել է արևմտյան Հայաստանի աշխատանքները, ինչպես ստեղծվել է արևմտյան Հայաստանը, ինչպես վերականգնեցինք մեր իրավունքները, և քիչ առաջ բացատրեցի, որ այդ անցակործ պետությունները մինակ մեկ նպատակ ունին, ոչնչացնել արևմտյան Հայաստանը։ Ինչ որ կապված է արևմտյան Հայաստանի հետ, որևէ ձևով, քայլ առ քայլ զերոտ դարձել են, այն նույն կոզողությունն կունենան, նույն հիմնավորված արևմտյան Հայաստանի վրա, ըստ էության մեկ հատ այդպես մարմին մը, անունով արևմտյան Ադրբեջանը, և այդ մարմինը սենտը ինչ կնե, չի խոսիր արևմտյան Հայաստանի մասին, կխոսի մասնավորապես արևելյան Հայաստանի մասին, ասելով, որ արևելյան Հայաստանը արևմտյան Ադրբեջանն է, նորեն նպատակը բոլորին համար նպատակ է, որ հայություն կենտրոնացվել երևանյան խնդիրների վրա, ասենք թե խնդիրը, օրինակ, ատնուն ներկայացուցիչները կամտիվ են մաղում, կամտիվ են տարբեր միջազգային կազմակերպություններուն մեջ, անոնք իմագույմը չեն խոսիր այդ աստիճանի վրա, չեն խոսիր արևմտյան Ադրբեջանի մասին, բայց ըստակ օրմը կարող են այդ հարցը մեջքերտ դնել։ Այստեղ տարբերությունը ըստակ Ադրբեջանի հետ կապված, ընդհանրապես Ադրբեջանի գազմագերբությունները, գերեվա, որ Ադրբեջանը ատկան բետություն չէ, որ ինքը ստիպված ուրիշ գազմագերբությունները դստեղծել, բայց պետք է հասկանանք այստեղ, որ եթե հայությունը աշվի չի առնել և թիգում չի կայնել արևմտյան Հայաստանի պետականության, հայությունն է, որ շատ պիտի տուժվի։ Ասենք թե զարմանալի է մեկ բան, որ ավելի շատ կխոսվի այսօր հայության մեջ արևմտյան Ադրբեջանի մասին, քան թե արևմտյան Հայաստանի մասին։ Չեմ ուզել ես անշուշտ և չեմ տնելու նույն մակարդակի վրա, որովհետև արևմտյան Հայաստանը ճանաչված պետությունն է միջազգայինորեն, և մենք արդեն ընդհանրապես խնդիր չունենք ավացուցելու մեր ասածը, ընդհանրապես, նույնիսկ այդ իմաստ վրա է, որ մենք այսօր Եվրոդադարանում բողոքները կխրգենք և ուղղակի այդ բողոքները ընդունվազեն Եվրոդադարանի կողմեն Ադրբեջանի դեմ։ Դասկնակ գա իսկական լուրջ քաղաքականություն,
մինչև իրավանական աշխատանքներ, եւ գա երևույթներ, ֆոկուսներ, եւ կես ինչ կտեսնան, կտեսնան, որ մեր ասարակությունը ավելի շատ ուշադիր են այդ ֆոկուսներով վրա, քան թե իսկական եւ իսկական լուրջ աշխատանքներուն վրա, եւ քաղաքական, եւ իրավանական, եւ պատմական, եւ ամեն ինչ. Նորեն գրնամ եսեմ ձեզի, եթե մենք Արևմտյան Հայաստանի կողմեն 2011-ը չենք ուղեկցել, չենք խրգել մեկատ նամակը Աբդուլագյուլին, որպեսի ճանշնա հայերենով են կատարված ցեղասպանությունը, պետք է հիմա դուք որպես երիտասարդ իմանաք, որ ընդհանրապես հայության կողմեն երբեք 100 տարվան մեջ նամակ չի խրգեցին Թուրքիով վրա. Այդ բոլոր ապրիլ 24 ցույցերը եւ այլն ասկնալի են, բայց պաշտոնապես թիմել Թուրքիան, որ ճանշնա ցեղասպանություն. Եթե ունիք այդպես նամակը, 2011-ից առաջ ինձ խրգեցեք կանչիկ, որը չի գա, հայությունը չի թիմել Թուրքիա, որ ճանշնա ցեղասպանություն. Կնշանակե, որ այդ մարմինները, որ ոյևէ չապով ղեկավարեին ամանիքները, գերցևով օրագարկի մեջ տրին ցեղասպանության միջազգային ճանաչում և Թուրքիով ամեն ճանաչում, գերց. Ինչու արին, որպեսի այդպես բերեն այդ ամեն ինչը, մինչև 1987-ը, ունիսին 26-ին, որտեղ Եվրոպարլամանտը ջանցավ ցեղասպանություն և ամիջապես հայտարարեց, որ արդեն հայությունը ոչ մի իրավունքները չունի բանջարեղեն ներգրավելու այսօրվան Թուրքիոյ դիմաց. Հիմա պատկերացնեք, եթե մեկ այդպես միջազգային մարմին գերջանշնա իր որոշումով ցեղասպանություն հայերու դեմ կատարված և վերջը գսե հայերը ոչ մի իրավունքները չունին. Ինչու պետք է, մենք հետո այդ պատճառով է, և անոնք են անցակորդներ, այդ պատճառով է, որ Արցախի ցեղասպանությունը կատարվեցավ այս տարի. Հասկացաք, ես և ուղղակի ես կտապեմ, որովհետև խաղալով հայերու դեմ կատարված ցեղասպանության հարցի վրա և սուտ բամը, գեղձիկը կամ ֆոկուսը դնելով այդպես, որ հայոց ճանաչվեցավ ցեղասպանություն, բայց հայերը արդեն ոչ մի իրավունքները չունին, այդպես եղավ Արցախի ցեղասպանությունը. Ամեն ինչ պետք է իմանաք, մեզի հետ կապված ամեն ինչ մտածված է 50 տարվի պատմության տարվա հերթով այդպես կերտա, ամեն ինչ մտածված է, և ունինք մեր ամանքներուն մեջ, ունինք անցակորձ քաղաքական մարմիններ, որ կմասնակցեն և ամեն ինչ կմասնակցեն, որպեսի այդպես կատարվի. Եվ ես խնդիր չունիմ որպես նախագահ, Արևմտյան Հայաստանի նախագահ, հայտարարելու, ներկայացնելու, բացատրելու, ամոզելու, որ այդպես է, և մենք պետք է փոխենք մեր ընդհանուր քաղաքականությունը. Եվ մեր քաղաքականությունը պետք է ամիջապես հիմնավորված լինի և կապված լինի մեր իրավունքներուն հետ, որ իրապես շատ մեծ պատեր ունենք. Պարոն Աբրահամյան, 2023 թվականին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի խորհրդանական ընտրությունները. Ինչպես է գնահատում այդ ընտրությունները և ինչ սպասելիքներ ունեք նոր խորհրդարանից? Այո, առաջին կարծում եմ, որ տեխնիկապես այդ ընտրությունները բավական լավ կազմակերպված էին, և մենք կարողացանք բոլորին, աշխարհի հայության, հնարավորություն տանք մասնակցեին. Աշխարհի հայությունը իմե համապատասխան և Արցախի վիճակը, և պատերազմի վիճակ, և ցեղասպանությունը, և ինչ որ
կատարվեցավ 2023-ից։ Իսկ եթե 2020-ից մինչև հիմա մենք գրնանք ասկնան, որ հայության մեջ չեմ ուզել լիաստափուլ պարություն պարը որտակորձեն, բայց հայության մեջ արդեն դժվար խնդիր կտեսնան քաղաքական մարմիներուն հետ կապված։ Եվ այդ խնդիրները գուկա ուղղակի Երևանյան իշխանության կողմ, որովհետև մենք երևա, որ մեր քաղաքականությունը ըստակ չի, հայությունը գիտե ինչ կուզե, այս հայության մի քանի իշխանները ըստակ չէ, մենք ինչ ուր կուզե տանին մեզ, ինչպես կուզե տանին մեզ, մենք այստեղ այդ հայրենիքում ապրելու իրավունք չունենք, մենք այս հայրենիքում մեր ժառանգություն պահպանելու իրավունքն չունենք, այս հայրենիքում մեր սերունդները պատրաստել, ուժեղացնել այդ իրավունք չունենք, հիմա ես հասկանալ այդ ընդրությունները շատ կարևոր էին ընդհանուր հայության համար, և անշուշտ ափսոսում եմ, որ միլիոն հայությունը չի մասնակցած։ Բայց կարևորը ինչ է, Արմենիան Հայաստանի քաղաքացիները մասնակցեցին, և մենք կարողացանք իմնավորել, ուժեղացնել մեր համակարգը 62 պատգամավորները աստատելով։ Քիչ բան չէ, որ ինչու քիչ բան չէ, որովհետև 62 պատգամավորները, որ աստատեցինք, ընթացքում 5 տարվան մեջ մենք մեր սահմանադրությունը, հնարավորություն կուտա մեզի ամեն նստաշրջաներու ժամանակ ընդունել նոր տեխնազում, ադալ կարևոր է, և այդ ձևով մենք աշխիկանենք, որ 62 պատգամավորները բազամն է, արմատն է, ավելի ուժեղացնելու ալ մեր ազգային ժողովը։ Ազգային ժողովի կորձելը շատ են այս նարի, մանավանդ, որ դեկ է նոր պատգամավորները ընդրեն նոր նախագան, նոր նախագան դեկ է գազմ է նոր կառավարությունը, և այդպես կորձը պիտի շահունակե մինչև ունիսին, ասենք թե ձրակիրը ստակ է, մինչև ունիսին համակարգը ինքը իրեն պիտի կարգավորվի։ 2024-ի համար անշուշտ ես որպես նախագահ և համապատասխան մեր սահմանադրության չեմ գրնար երրորդ մանդատն ունենամ, բայց ընդրված եմ որպես պատգամավոր, կնշանակե, որ այդ կայլ տարի պիտի շահունակեմ օրտարանի մեջ իմ առաքելությունս, և կկարևոր եմ, որ ես այն շահունակեմ, ձեզ հետ շահունակեմ որպես պատգամավոր այս անգամ իմ առաքելությունս, գունենանք նոր նախագահ, նոր նախագահն ինքը պիտի ներկայացնի իրեն ձեռնարկիրը, իրեն նպատակները, անշուշ մեկ տարվա համար, բայց ինքը ունի, պետք ընդհանրապես նոր նախագահն ինքը պիտի մտածի 5 տարվա համար, ինչպես պիտի այսօրվանից սկսել, ինչպես պիտի աշխատի, որպեսի 5 տարից հետո ընդլանք զորանանք, մեր իշխանությունը զորանա, և մեր նպատակները հասնենք։ Լուրջ պատասխանատվությունն է Արմենիան Հայաստանի նախագահը, պետք է իմանաք, որ ես սկսել եմ որևէ չափով ազգային խորհրդի ստեղծման ժամանակ սկսել եմ այդ պատասխանատվություն մոտ 20 տարի առաջ, ես շատ բարդ եմ, որ այդ պատասխանատվությունը սկսել եմ և շարունակեցի 20 տարի, բայց գտնեմ, որ շատ ճիշտ է, որ այսօր մենք նոր նախագահ ունենանք։
Անշուշտ ինչքան որ ես գրնամ նոր նախագահային դիկունքներ, չի ճիշտ խնդիրը նախագահների մեջ խնդիրը ճիշտ որոշումներն են ներկայացնելն է։ Եվ այդ որոշումները ներկայացնելու համար պիտի այդ որոշումները իրավանական հիմքեր ունենան։ Եթե իրավանական հիմքերը չեն ունենալու, եթե մինակ քաղաքական հիմքեր ունենան այդ որոշումները, կնշանակե, որ ինչպես որ հիմա կատարվի Հայաստանի անհրաժեշտություն, քո քաղաքականությունը ինքը չունի, այսօր այդպես է, վաղարա ուրիշը դա։ Ասենք թե քո քաղաքականությունը քո պետության համար գշարժվի արևաների ուժերու կամ վնասներու կամ սատրանքներու դիմաց։ Ադորաբար նախագան բիդի ինքը աշվիարն է երկու ագամակները։ Այդ ասենք թե անշուշտ արևաների վիճակը ընդհանրապես և իրենց ռազմավորություն, և նույն ժամանակ քո իրավունքները ինչ է այս աշխարհում, թողնա պետական պետության գողմեն իրավունքները, թողնա քո ազգի, քո բնակչության գողմեն իրավունքները։ Ասենք թե որպես նախագահ իրավունք չունի 100,000 Արցախի հայերը թողնել ադրես վտանգի մեջ։ Իրավունք չունեի, բայց ես չունեի հնարավորություն, ասենք թե մեր ազգը ավելի հնարավորություն է տալիս այսօր Երևանի իշխանության, քան թե Արևմտյան Հայաստանի իշխանության։ Բայց Արևմտյան Հայաստանն է, չէ՞, պայքարում արցախցիների իրավունքների համար, ու դատական գործերը դրա վառ ապացույցն են։ Հա, սա անցակործության հետևանքներն են։ Այս մենք պետք է կայնեցնենք անցակործությունը, որպեսզի չսպասենք, որ անցակործություն լինի, հետո մենք պաշտպանենք Արցախի այության իրավունքները։ Տարբերություն կա, նախագահն ինքը պետք է ամեն ինչ արվի, որպեսզի չի կատարվի անցակործությունները իր ժողովրդի հանդեպ։ Չէ՞, որևէ իշխանության պատասխանատուն ինքը այդպես պետք է մտածի, ինքը չի պետք է մտածի, որ անցակործությունները թող կատարեն, թող մենք ունենանք չեմ գիտեր քանի հազար զոհեր, հետո մենք կպաշտպանենք, չենք գնալ պաշտպանել, դուք կար գիտեք զոհերի իրավունքները, որևէ ձևով, որովհետև զոհերը այս աշխարհում իրավունքները չունեն իրականության։ Այս մենք կարողանանք պաշտպանել գյանք ունեցող, բայց չլար այդպես, ասենք թե չոր այդպես չլար, բայց փամը պատահեցավ Եվրոդադարանում Տեկտեմբերի 19-ը, մի քանի օր առաջ։ Առաջին անգամ Եվրոդադարանը ընդունվել է մի բողոքմը կապված զինվորները, որ թուրքեր ու գոմեն սպանեցին, որովհետև այդ զինվորները չի սպանեցին պատերազմի կամ որևէ կորձողություն ժամանակ, անց թուրքերը սպանեցին այդ զինվորները սովորական, ասենք թե իրենց ամենօրվա պարտականություններու դիմաց։ Դասկնակ, մենք ինչ ասկացանք այդ վճիրի դիմաց, ասկացանք, որ մեր դեպադակը ինչ է, մենք քիչ զոհեր ունենալը, քիչ զոհեր ունենալը կնշանակի կամ տուն պիտի ատկանը զորը լաս, որ դաշնամից արդեն իրեն դեղը տնես, կամ պիտի ամեն ինչ ընես, որպեսի դաշնամին վնասները ստանա իր անցակործություններու դիմաց, ինքը վնասները ստանա։ Հիմա նոր փուլ մտան դատարանի մեջ, կտեսնանք, շուտով կտեսնանք ինչ
ինչպես պիտի ինչ վճիրները պիտի ներկայացնի դատարանը մեր բողոքներու դիմաց։ Բայց պետք է հայությունը հասկանա Եվրոդադարանը, որ ընդունվել է, ես նորը ստացա վերջին բողոքի ստացականը, իմա օրինակ չեմ գիտեր եթե գերեվ այս տեղ կրված է Կոնսեյ դը լողոտ, սա վերջին բողոքն է, որ ստացականը այս դարվա համար, որ ստացականը ստացա, ուզեմ պիտի շարունակենք գործողությունները, բողոքները պիտի շարունակենք, որովհետև մեր նպատակը ցույց տալ հարբող հայության առաջ և բոլորին, որ Ադրբեջանի անցակործությունները անընդունելի են, չի կա ես բան։ Ասենք Ադրբեջանը հիմա Արցախը բռնագրվեցավ, այս մենք պիտի ընդունենք, որ այդպես մնա, չենք ընդունի։ Մեր հիմնական նպատակը որն է Արցախի հետ կապված, արցախցիներին օգնենք որևէ ձևով, որպեսզի իրենց վերադառնան, իրենց համագարկով վերադառնան, որպեսզի արցախցին իրավունք ունենա վերադառնալ իր հայրենիքում։ Սա է, մենք և իր հայրենիքում ոչ Ադրբեջանի պատասխանատվության դա, իր հայրենիքում կամ Արմենիան Հայաստանի, կամ իրեն պատասխանատվության դա։ Ասենք է, ձրակիրը ստակ է, հիմա մի դեսեք կրնակ ասենք, այս նուն ժամանակ Արցախցիները գերտան, ուրիշ երկիրները գաբրին, չեն մնալ Հայաստանում և այլն, նուն բան եղել է Հարեմելյան Հայաստանի, այդ չի նշանակել, որ մենք Հարեմելյան Հայաստանի հայությունը, իրենց հայությունը, իրենց ինքնությունը չի պաշտպանեցին մինչև այսօր։ Որև է ձևով ձուլման պրոսես կա անշուշ մեր մոտ, բայց այդ ձուլումը չի նշանակել, որ 100% մեզի ոչնչացնի է, պաստրտուք է կամ մենք ենք, որ մենք շարունակենք Արմենիան Հայաստանի հայության երավունքները պաշտպանել։ Շնորհակալություն պարոն Աբրահամյան, 2024 թվականի շարունակենք պայքարել միասնական Հայաստանի իրավունքների համար, շնորհակալություն բովանդակալի զրույցի համար։ Ես եմ շնորհակալ, մեծ ուրախությամբ պատրաստ եմ շարունակելու որպես պատգամավոր կարգավորի արտազրույցները, եթե կարելի է, և անշուշտ ապագան կգտնվի նոր սերունդներում մեջ, եթե նոր սերունդները մեզի պետք ունին, մենք միշտ աստեղ ենք իմ աղույմ։